Պոլսի հեքիաթը Երևան բերելու համար եկավ հայրենիք, հաստատվեց այստեղ եւ որոշեց Պոլսի ճաշատեսակներն ու արագյուլերի լուսանկարները մեկտեղել մի հարկի տակ։ Այդպես Տայք Միրիջանյանը Երևանի կենտրոնում բացեց ճաշակ ռեստորանը։ Հայկական խոհանոցն է, Պոլսի հայ խոհանոցն է, բոսական ոճով։ Եվ ուզածեի բերել ճաշի Հայաստան։ Երբ որ 2013-ին ցուցան տեսավ, եկանք բարոն Արենի միասին ցուցան տեսը ըրինք եւ վերջը ուզեցինք իրեն մի բուժուր թանկարան փանանգաստը։ Ճաշի եւ արագյուլերին անունը ԱԳ միացավ եւ եղավ ճաշակ։ Նույնը դեն ԱԳ-ը, որ աղբյուրն է եւ աճկն է, արագյուլերն նա Իստանբուլի աճկն է։ Աշխարհահռչակ պոլսահայ լուսանկարիչ լրագրող արագյուլերի հետ Տայքը ծանոթացավ Պոլսի Մխիթարյան կրթարանում։ Դարձան լավ ընկերներ եւ որոշեցին հայրենիքում ստեղծել իրենց գործը։ Տայքի կարծիքով կյանքում կարևորն այն է, որ յուրաքանչյուր ազգ ունենա իր ձեռագիրը, սերունդները խոսեն եւ ճանաչեն հային իր արված գործի շնորհիվ։ Մշակութային դունի մեծ լավ երազանք ունի, որովհետեւ բոլիսի հադուկ իր սեղանի ոճը ունի, ուդեսներու ոճը ունի, ավելի արեմդյան ոճն է եւ միջերկրական ձովի ոճն է, այսինքն թե ծուկ, թե միս, միասին, ավելի շատ ցիտայուղով ճաշերեն։ Արագյուլերը կարմիր գինու սիրահար էր։ Դա է պատճառը, որ ռեստորանի տարբեր անկյուններում ներկայացված է հայկական գինու մեծ տեսականի։ Մենյուն ընդգրկում է տարբեր խոհանոցների ուտեստներ՝ ծովամթերքից մինչև հայկական խորոված։ Պոլսահայ գործարարը մտածել է նաև երիտասարդների մասին։ Ռեստորանին կից հիմնել է փաբ գարեջրատուն։ Մի քանի հատ սետ պատրաստած եմ։ Այս սետը մեկը դե Իստանբուլի սետն է, Պոլսի սետն է, որ անիկա եթե անելի կլան առանց հարցնելու եւ առանց ժամերով մենյու նայելու գնան ավելի ծյուրին հասկանալ Պոլսի ոճ։ Ըստ դիգապսեներով նրան նման հալեբական կամ բերուտական խոհանոցի վեց, բայց տարբեր մտեկներով։ Ճաշակում ամեն անկյուն հիշեցնում է Պոլսը, հայերին, անգամ կահույքը, որ պոլսահայերի տներում էր, հիմա այստեղ է։ Տայք Միրիջանյանի խոսքով սա կարծես փոքրիկ մի աշխարհ լինի Երևանի կենտրոնում։ Մենք նույն կահույքներ ունեինք, նույն ոճի վրա էինք, պապուկները, աթորները, հինաթորները, հինգահույքները կամ օբժեները, անոնք կուզեմ որ անոնք հավաքել, կհավաքեմ որ եւ կամաց կուզեմ որ վերածնունդ ունենան անոնք, թո աբրին մեր ռեստորանի մեջ, որ նույն ոճն է, այն ոճը ավելի լավ պատմենք թե Երևանցին, թե գող տուրիստին։ Պոլսի հեքիաթը Երևան բերելու միտքը Տայք Միրիջանյանին հուշեց հենց Երևանը։ Ասում է, քաղաքն իր առօրյայով, անցուդարձով ու մարդկանցով ձևավորում է յուրօրինակ մշակութային միջավայր։ Ինձ համար ամենահետաքրքիրը զգալի քաղաքի մեջ մշակութային կյանքն է։ Հարգավ դեղեր գա, շատ լավ վայրեր գա, լերեր գա, ծորեր գա, բայց ըստ ինձ մշակութային կյանքը ինձ սիրտսն փրփրգնելու ուրախամուր Երևանից։ Գործարարի կարծիքով ճաշակն առանձնանում է բոլոր ռեստորաններից, այստեղ հյուրերը զգում են իրենց ինչպես տանը։ Տայք Միրիջանյանն ընդգծում է, հայրենիքում ապրելը եւ ստեղծագործելը կարեւոր է ամեն հայի համար։